Գանձա գյուղի ծնցաղիկ մանկապարտեզում օրը հանդիսավոր էր մեծ տոն։ Զանգակ խումբը ասկասնում էր գարնանային միջոցառումը։ Մանկապարտեզը նոր շունչ էր տալիս։ Ամենուր թե խմբասենյակներում, թե միջասկներում զարդարված էին փուչիկներով և ծաղիկներով։ Հանդեսը սկսվեց փոքրիկների պարային համարով և դասերակճուհի ողջունի խոսքով։ Ողջունում եմ ձեզ, սիրելի հանդիսատես։ Այսօր մեր փոքրիկ զանգակները մեզ կներկայացնեն փոքրիկ ներկայացում։ Ես մեր հրաշք մանուկներին ցանկանում եմ անհոգ մանկություն, հեքիաթային մանկություն, թող որ աշխարհի բոլոր երեխաները ապրեն խաղաղ, երջանիկ և ամենակարևորը առողջ, թող որ բարի ժպիտը նրանց դեմքից երբեք չպակասի։ Տիկին Նաթելա, շատ շնորհակալություն ենք հայտնում ձեզ երեխաների և ծնողների կողմից էլ ավելի գեղեցկացնելու համար մեր տոնը։ Շնորհավորեմ աշխարհի բոլոր երեխեքի այսօրվա տոնը, հունիսի 1-ը, պաշտպանության օրը։ Երեխեքը մեր երկրի ապագան են։ Ինչքան լավ դաստիարակված երեխաներ ունենանք, այնքան լավ երկիր կունենանք։ Ցանկանում եմ մեր երեխեքին խաղաղություն և զարգացած երկրում, որ ապրեն։ Առիթից օգտվելով ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր ղեկավարությանը, որ ունենք այսպիսի փոքրիկ մանկապարտեզ։ Յուրաքանչյուր տոն փոքրիկի համար իսկական հրաշք է, որի ընթացքում նա սպասում է իր ամենաբաղձալի երազանքների իրականացմանը։ Ընթացող տոնը, որտեղ երեխաները ընդամենը 3-4 տարեկան էին, կարողացան իրենց հեքիաթային կերպարներով բարձր տրամադրությունն ու անմոռանալի պահեր նվիրել իրենց սիրելի ծնողներին ու դաստիարակչուհիներին։ Մանկապարտեզը մանկության այն հատվածն է, որն ամենավառ ու հետաքրքիր գույներով է տպավորվել յուրաքանչյուրիս մոտ։ Հանդեսի ընթացքում ծնողները շնորհավորեցին փոքրիկներին, ծնողներին նշելով, որ իրենց աշխատանքի արդյունքում դաստիարակել են արժանի սաներ, ովքեր մանկապարտեզի պատիվը բարձր կպահեն։ Ես ուզում եմ շնորհակալական խորհուրդ կհայտնել տնօրենությանը և կազմակերպիչներին, հատկապես ընկեր Կարինեին ու ընկեր Լարիսային, այսօրվա անպամած օրը տոն դարձնելու համար։ Մեր երեխաների շատ շնորհակալ ենք, շատ գեղեցիկ էր ամեն ինչ, հաշվի առնելով, որ նրանք դեռ փոքր են, ամեն ինչ շատ լավ էր կազմակերպված, շատ շնորհակալ ենք։ Ուզում եմ բոլոր ծնողների կողմից շնորհակալություն հայտնել ընկեր Կարինեին և ընկեր Լարիսային,
մեր փոքրիկներին այսօրվա այսքան ուրախացնելու կապակցությամբ, ինչպես նաև ընկեր Նաթելա Թանկամյանին իրենց այս գեղեցիկ շորերի համար։ Որտե՞ղ մենք պատանում ունենք բնո։ Ինչ ճնող է մեր արմանը, կորը հայկոն ու Վիգենը, իսկ ոչն ունի ամենամոմ, ամենամոմ իրանում են ճանաչ չէ մեր ամենամ Բարթանուն Դանգելինան, ինչ զոր է մեր Դավիթը, շաշան է մեր Մորազմինգը, ինչպես նաև մեր Ալիկը, շատ սիրուն է մեր Ռաֆիկ և Պավլիկ ու Վանիկ, սկասխի գնում անենք, կարձով կտմի ադաման դիրդը։ Ամեն մի է թանուն իր պայշան է շուրանաղար, նա դրանում մեր սարերի կավերածներ եմ սմիսը, այն այև է սմիս ասկի սուրպանունը բաց էր, բայց այդ անունն է նիշ իր ոչ ամենալավ անունն է։ Մանկապարտեզի Արուրյան մանկության այն շրջանն է, երբ ամեն բառ առանձնապես բուրն է տպավորվում մանկական հիշողության մեջ։ Տպավորիչ եւ ամառած է արդեն ավանդույթ դարձած մանկական հանդեսները, որի հատուկ հպարտությամբ ու ճանասիրությամբ է պատրաստվում երեխաներն ու դաստիարակները։ Երեխաները հրաժեշտ էին տալիս քարնանը։ Դահլիճը այնպես էր զարդարված, որ յուրաքանչյուրն իրեն մի իսկական հեքիաթում էր զգում։ Արեկակը երկնքից լույսի շողեր էր սփռում։ Գունյուսգունի փուչիկներ ու երկնիերակ ծաղիկները հանդիսին ավելի տոնական ու կախարդական իմաստ էին տալիս։ Այդ ամենին խառնվում էր երեխաների կարկաչուն ծիծաղը, ներկաներին բեկրակ պարգևում նրանց ամեղ ու զարմացած հայացքները։ Մի աղջիկ է լինում, անունը Հայկույն, նա ինչպես բոլոր աղջիկներ, պաշտում համակարգիչ է։ Եվ այսօր է լինա էկրանավորած գրկահարված, նստել է էկրանի հետ, պապի կամենք է փոցես տիրից անել։ Եվ շուտար հավատվեցի, հա կաշտի, կաշտ կշտի, հայտ նստելից չխարցի։ Ուշի ուշոտ դուր բացվեց, Հայկույն եմ բահայտվեց, իզարբար ծանոտ բարեկամի։ Yeah.
Զանգակներից հետո գարնանային հանդեսը շարունակեցին փոքրիկ ծիածանները։ Այսօր նշանակալից օր է բոլորի համար։ Մանկապարտեզի սանիկները մտնում են գիտակցական փուլ։ Նրանք իրենց թոթավախոս լեզով պատրաստել են մի գեղեցիկ համեր, որով համոզված եմ, ուրախացրեցին ու հաճելի պահեր պատճառեցին բոլոր ներկաներին։ Ողջույն սիրելի ծնողներ, հարգելի տնորեն, սիրելի գոլեկաներ, գիտեք այսօր ինչի համար ենք հավաքվել, ծնձավեք մանկապարտեզում, ծիածան խմբի փոքրիկ սաները միջոցառում են պատրաստել, ձեզ ընկեր թանգամյան, շատ շատ շնորհակալություն մեր երեխեքի շորերի համար, մեր գեղեցիկ տեսքը ապահովելու համար, խնդրում եմ սիրով դիմավորենք երեխեքիս։ Փոքրիկներն այս տարիների ընթացքում կարողացել են տարբեր լավը վատից, բարնչարից։ Նրանք գիտեն հաշվել, ճանաչում են հայերենի տառերը, հպարտությամբ են փաստում, որ մեր դաստիարակները անխոշտ աշխատանքի շնորհիվ դաստիարակել են արժանի երեխաներ։ Իհարկե, հարկն է նշել նաև ծնողների հետ փոխհամագործակցությունը, նրանց փոխհմբռնումը։ Շատ շնորհակալություն հեռուստաընկերությանը, որ մերս աջակցեց։ Երկրորդ երեխաները շատ փոքր էին, բայց իրենց շատ լավ դերսևորեցին։ Երկրորդ ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև Տիկին Թանկամյանին, Տիկին Նաթելային, որ մեր գեղեցիկ հագուստները ինքն էր կարել։ Մնացածը շատ լավ է, շատ գոհեմ։ Այսպիսի միջոցառումներ թող հաճախակի լինեն պարտեզներում։ Շատ դժվար է երեխաների հետ աշխատելը, բայց միևնույն ժամանակ շատ մեծ սիրով ենք աշխատել, շատ մեծ։ Ընդամենը մի երկու շաբաթ, երեք շաբաթվա աշխատանք էր, որ ներկայացրել ենք։ Մեր մանկապարտեզի միջոցառումը անցավ բարձր մակարդակի, քանի որ մենք ունեինք 5 խումբ, ուստի այդ 5 խումբը վերջացավ շատ հիանալի մթնոլորտ էր մանկապարտեզում տիրում։ Ես ուզում եմ մեր տնօրինության կողմի շնորհակալություն հայտնել մեր կազմակերպիչներին, դաստիարակչուհիներին, դայակներին, Տիկին Նաթելա Թանկամյանին իր կատարած աշխատանքի համար, գեղեցիկ զգեստներով ապահովելով երեխաներին, ցանկանում եմ մեր երեխաներին անհոգ մանկություն, երջանիկ ապակա, իսկ մեր դաստիարակչուհիներին մեծ համբերություն այդ փոքրիկ երեխաների հետ զբաղվելու և իրենց թանկ ժամանակը անցկացնելու նրանց հետ։ Ես իդեմ ասկետեմ ազարտաղում է տեսը սիրում է տակայր կանոզանուս է։ Նրանց մանկական լեզվի քաղցր հնչյունները մի առանձին ջերմություն տարածեցին դահլիճում, իսկ տղաները իրենց նրբաճաշակ հագուստներով ու պարով մեծ ոգեշունչ հաղորդեցին ներկաներին, ցույց տալով, որ իրենք են մեր ապագան ու մեր երկրի պաշտպանները։ Մի
Միջոցառումը զարդարեցին ոչ միայն տարերը եւ խոսքը, երկնոպարը, այլ այս փոքրիկներին ներաշխարին այնքան հարազատ հեքիաթային հերոսները։ Շնորհակալություն հայտնում, շնորհակալություն եմ հայտնում մանկապարտեզի բոլոր աշխատողներին, անձամբ շնորհակալություն եմ հայտնում Մանուշակ ջան ձեզ, Հրանուշ ջան ձեզ, մեծ շնորհակալություն եմ հայտնում Նաթելա Թանկամյանին գեղեցիկ շորերը բարելու համար, շնորհակալություն եմ հայտնում ձեր քերնաջան աշխատանքի համար, ուժ ու երանգ չեք խնայել, դաստիարակել եք, թող այս գեղեցիկ հանդեսը առաջինը եւ վերջինը չլինի երեխաներին բարի ետ, ձեզ մեծ մեծ ուժ ու երանգ այս երեխաներին կերտելու եւ դաստիարակելու համար։ Ողջունում եմ բոլոր ծնողներին, երեխաներին, շնորհավորում եմ հունիսի 1-ի արդիվ, իրենց ես գեղեցիկ տոնի արդիվ, այնուհետև շնորհակալություն եմ հայտնում դասիրակներին, դայակին, տնօրինությանը, հանձինս Տիկի Նաթելային, շատ շնորհակալ եմ Տիկի Նաթելա, այս գեղեցիկ հագուստները կարելու, այս գեղեցիկ նվերը պատրաստելու մեր երեխաներին, շնորհակալություն եմ հայտնում նաև ծնողներին, որ աջակցեցին ուսուցիչներին, դասիրակին ու դայակին, որպեսզի այս գեղեցիկ հանդեսը կայանա։ Շնորհակալություն սիրելի բալիկներ այս հրաշալի պահերի համար։ Բոլորս մի ակնթարթով վերադարձանք մանկություն, չկա ավելի սքանչելի բան, քան լինի ամեղ ու զուլալ, ուրախ եւ անդոք։ Կցանկանայի, որ միշտ ապրեք խաղաղ երկինքի ու պայծառ արևիկ ներքո, փայլեք ուսման բնակավարում եւ միշտ սիրով հիշեք մանկապարտեզին ու դաստիարակներին, եւ համոզված եմ, որ այս փոքրիկները կարդարացնեն բոլոր ցույցերը եւ ջավախ աշխարհի համար կդառնան լիարժեք մարդիկ։ Oh, shall we make it?